Բարև ձեզ։ Եթերում X ռակուրս հաղորդումն է։ Հաղորդում, որը քննարկում է կենսական կարևոր հարցերն այլ տեսանկյուններից։ Մենք մեր նախորդ երկու հաղորդումների ընթացքում քննարկում էինք այնպիսի հասկացություն, ինչպիսին շնորհքն է։ Աստվածաշունչն ասում է. Աստված հպարտներին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Այս թեմայի քննարկման ժամանակ մեզ օգնում էին և շարունակում են օգնել Կալիֆոռնիայի Լոս Անջելես քաղաքի կյանքի խոսք եկեղեցու հովիվ Լեոնիդ Մալկոն։ Բարև ձեզ, հովիվ Լեոնիդ։ Բարև Բագրատ։ Եվ TBN Armenia հեռուստաընկերության տնօրեն Արսեն Աշուխաթոյանը։ Բարև ձեզ, Արսեն։ Բարև ձեզ, Բագրատ, հովիվ Լեոնիդ։ Շատ հաճելի է և ուրախալի է ձեզ հետ գտնվել նույն տաղավարում։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, որ այստեղ եք։ Հովիվ Լեոնիդ, անդրադառնանք մեր նախորդ հաղորդման թեմային։ Եփեսացիս 4-րդ գլուխ 7-րդ խոսքում ասվում է. Բայց մեր ամեն մեկիս տրված է շնորհքը Քրիստոսի պարգևի չափի պես։ Ինչ չափի մասին է խոսքը։ Իհարկե, մենք խոսում ենք շնորհքի մասին, սա լավ թեմա է։ Առաջին հաղորդման ժամանակ մենք ասացինք, որ շնորհքն իր մեջ ներառում է Աստծուց տրված բոլոր այն լավ նվերները, որոնց մենք արժանի չէինք։ Այսինքն դրա մեջ մտնում է փրկությունը։ Երկրորդ հաղորդման ժամանակ մենք ասացինք, որ շնորհքը մեզ փրկում է, նախ եւ առաջ շնորհքը փրկում է մեզ։ Այսինքն մենք փրկվեցինք ոչ թե մեր, այլ Աստծո գործերով, մեր հանդեպ նրա ունեցած սիրով, Հիսուսի զոհի միջոցով։ Դրա համար էլ մենք շնորհքով ենք փրկված, նրա նվերով, որը մենք ընդունեցինք, եւ այդ պարգևով շնորհքով մենք փրկված ենք։ Երկրորդ հաղորդման ժամանակ մենք նաեւ խոսեցինք, որ շնորհքը մեզ սովորեցնում է մեղք չգործել, դա նույնպես նվեր է Աստծուց։ Երբ մենք սովորում ենք ապրել շնորհքով, նույնիսկ մեղք չգործելով, եթե մենք Քրիստոսի մեջ ենք, եթե մենք արթուն ենք եւ հաղթում ենք գայթակղություններին, հակառակ դեպքում մենք կարող ենք կորցնել շնորհքը, որի մասին մենք նույնպես խոսել ենք։ Այն հատվածում, որը դուք արդացիր, Բագրատ, ասվում է, որ շնորհքը տրված է պարգևի չափով։ Կա շնորհք, այդ իսկ պատճառով էլ նրան տրված է ինչ-որ չափ։ Լավ, ես շատ պարզ կպատասխանեմ։ Օրինակ, տարիներ առաջ ես խոհարար էի։ Ավարտել էի խոհարարականը։ Դա Լիտվայի Վիլնյուս քաղաքում էր։ Ես գնացի ռեստորանում աշխատելու և որպես խոհարարի մսագործի ինձ ինչ տվեցին։ Բահ, ուրակ, ցեմենտ, դույլեր, կտրատելու համար տախտակ, դանակներ, թիեր, ուրակներ։ Ամեն բան ճիշտ է, ինձ տվեցին խոհանոցի գործիքներ, ոչ թե շինարարական։ Բնականաբար։ Հենց դա էլ բացատրում է Պողոս առաքյալը։ Այստեղ նա սկսում է խոսել իր ծառայության մասին։ Աստծուց ծառայություն ստանալը նույնպես շնորհք է։ Այսինքն, հարգելի հեռուստադիտողներ, այն ամենն, ինչ մենք ստանում ենք Աստծուց, կոչվում է շնորհք, նվեր, պարգև, որին արժանի չենք։ Այն թեման, որը դու շոշափեցիր, Բագրատ, այդտեղ խոսվում է Պողոս առաքյալի ծառայության մասին։ Նա ասում է շնորհքի չափով, այսինքն ես Աստծուց պարգև եմ ստացել, ինչպիսի՝ լինել առաքյալ, և այստեղից ինձ տրված է շնորհքի չափ, այսինքն ինձ տրված են ինչ-որ գործիքներ։ Նա չասաց, որ ես այժմ ունեմ Քրիստոսի մարմնի բոլոր գործիքները։ Ես ունեմ միայն այն գործիքները, որոնցից պետք է օգտվեմ։ Ենթադրենք, ես հիմա ձեռք եմ, ոչ թե ոտք կամ աչք։ Ձեռքը չի տեսնում, բայց մեկնում է, վերցնում։ Հիմա ես շնորհքի չափով դարձած ձեռք, օրինակ ենթադրենք առաքյալ։ Այդ իսկ պատճառով հիմա օգտվում եմ այդ ձեռքից, այդ պարգևներից։ Այսինքն առաքյալ լինելու հետ մեկտեղ նրան տրված էին նաև պարգևներ, իսկ դա նույնպես շնորհքի չափ էր։ Այսինքն առաքյալի շնորհքի չափը եկավ նրանից հետո, երբ Պողոսը դարձավ առաքյալ, իսկ դրանից առաջ նա ուներ փրկող շնորհք։ Շնորհք, որը սովորեցնում էր սուրբ, մաքուր ապրել, շնորհքով ստանալ հաղթանակ, կյանքի համար ամեն անհրաժեշտ բան։ Բայց նա դարձավ առաքյալ։ Ինչու՞։ Դա նույնպես լավ հարց է։ Ես ուղղակի լսել եմ, շատերը կարծում են, որ կան յուրահատուկ օծյալներ, ծառայողներ, հովիվներ, ծառայության բոլոր պարգևները կան։ Ես դրանցից ոչ մեկում կանչված չեմ, որոնց համար կա յուրահատուկ օծություն։
Այդ մարդկանց կյանքում կա յուրահատուկ շնորք։ Ո՞վ եմ ես այդ դեպքում և ինչ կլինի իմ կյանքի հետ։ Իսկ ով ես դու։ Իհարկե դու ուղղակի կիսանդամ չես, այլ անդամ ես, ով պետք է իմանա, թե ինչ անդամ է Աստծո մարմնում։ Մենք բոլորս էլ Աստծո մարմնի ինչ-որ անդամ ենք, մենք պետք է սկսենք փնտրել, թե ինչ անդամ ենք մենք Աստծո մարմնում։ Այսինքն, սիրելի հեռուստադիտողներ, ձեզանից յուրաքանչյուրն ունի ծառայության համար շնորհքի չափ, ձեր այն կոչման համար, որն Աստված ունի ձեզ համար։ Բայց դու կարող եք երբեք էլ չիմանալ այդ կոչման մասին, և երբեք երկրի վրա չիրականացնել տիրոջ կամքը, այլ ապրել և գոյություն ունենալ, բայց մնալ քրիստոնյա։ Բայց երբ գնաք երկինք, Աստված կասի, իսկ ես ուզում էի քեզ կանչել այս ծառայության մեջ, և քեզ ցույց կտա մեկ ուրիշ պատկեր։ Եվ միգուցե դու այդ ժամանակ զղջաս, որ չես ստացել այն պարգևը, որն Աստված նախատեսել էր քեզ ստանալ։ Այդ իսկ պատճառով էլ մենք պետք է փնտրենք մեր կոչումը։ Ահա թե ինչու Պողոս առաքյալը դարձավ ծառայող։ Նա ասում էր. «Ես շնորհակալ եմ Տիրոջից նրա համար, որ նա ինձ հավատարիմ համարեց»։ Ահա թե որտեղից է դա գալիս։ Այսինքն ես կլինեմ հավատարիմ քրիստոնյա, թե ոչ, դա ինձանից է կախված։ Ես կարող եմ մեղք գործել, կարող եմ չգործել, ինձնից է կախված։ Կարող եմ հիմա գնալ մեղք գործել, կարող եմ հաղթել մեղքին, որովհետև Աստված ինձ արդեն տվել է հաղթանակը։ Պողոս առաքյալն ասում է. «Ես պահպանեցի ինձ, ես սովորեցի շնորհքից լինել մաքուր, սուրբ, ինչպես նաև շնորհքից ստանալ այն ամենն, ինչ անհրաժեշտ է կյանքի համար. Ես պահպանեցի իմ հավատարմությունը, դրա համար էլ Աստված ինձ կանչեց ծառայության մեջ և ինձ ուժ տվեց»։ Այսինքն շնորհք, շնորհքի չափ, կատարելու այդ ծառայությունը, ինչ որ գործիքներ, այսինքն հոգու պարգևները և ընդունակությունները։ Այսինքն շնորհքից ստացավ այն ամենն, ինչ անհրաժեշտ էր կյանքի համար։ Ես կցանկանայի, որ Արսենը նույնպես մեզ միանար։ Այո, ես լսում եմ։ Կցանկանայի շարունակել Հովիվ Լեոնիդի խոսքերը, որ իրոք մենք ստանում ենք շնորհք ծառայությունն իրականացնելու համար։ Այսինքն յուրաքանչյուր քրիստոնյա կանչված է ծառայության։ Առաջին հաղորդման ժամանակ մենք քննարկում էինք, թե ինչի համար ենք մենք ստանում այդ շնորհքը։ Ես կցանկանայի կարդալ Հովանես 15-ի 16-րդ խոսքը, որտեղ Հիսուսն իր աշակերտներին ասում է. «Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ընտրեցի ձեզ, և ձեզ դրի, որ դուք գնաք և պտուղ բերեք, և ձեր պտուղը մնա, որպեսզի ինչ որ իմ հորից խնդրեք, իմ անունով, տա ձեզ»։ Այստեղ հստակ ասվում է, թե ինչի համար է Աստված մեզ կանչում։ Ես կարծում եմ, այսինքն հաստատ գիտեմ, որ յուրաքանչյուր քրիստոնյա, երբ ապաշխարում և դառնում է քրիստոնյա, Քրիստոսի մարմնում ունի իր կոչումը, և յուրաքանչյուրը պետք է ինչ-որ բան կատարի։ Իհարկե մենք այստեղ շոշափում ենք կոչման թեման, բայց կարծում եմ, որ դա փոխկապակցված է նրա հետ, ինչի մասին խոսում էր Հովիվ Լեոնիդը։ Ես կարծում եմ, որ դրա համար է մեզ տրված շնորհքը։ Մենք խոսում ենք փրկող շնորհքի մասին, շնորհքի մասին, որպեսզի մենք կարողանանք մեղք չգործել, և հիմա խոսում ենք այն շնորհքի մասին, որն օգնում է մեզ ծառայել, որպեսզի Աստծո թագավորության մեջ մենք պտուղ բերենք։ Շնորհակալություն, Արսեն, մենք իհարկե արդեն շոշափել ենք այդ թեման, որ իրականում կա փրկող, ուսուցանող և ուժի շնորհք, որը տրվում է Աստծուն ծառայելու համար։ Եվ իհարկե Աստված բոլորի համար ունի շնորհք։ Ընդհանրապես ինչ է շնորհքը, և ևս մեկ անգամ կցանկանա հիշեցնել, դա այն ամենն է, ինչը մենք կյանքում ստանում ենք Աստծուց։ Դա փրկությունն է, բժշկությունը, իմաստությունն է, ինչ որ լավ դիրքն է, հայտնությունն է, Աստծո մեջ աճելն է, այնտեղն է, որտեղ մենք ստանում ենք ուժ ծառայության համար։ Այսինքն այն ամենն, ինչ Աստծուց է գալիս, դա մեր գործերից չէ։ Պողոս առաքյալը դարձավ առաքյալ ոչ թե նրա համար, որ նա լավն էր, այլ նրա համար, որ նա ուսանում էր շնորհքից և նրանից սովորում էր սուրբ ապրել, հավատալ, ընդունել, հավատարմությունը պահել։ Այդ իսկ պատճառով էլ նա ասում է, որ «գոհանում եմ ինձ ուժ տվողից», այսինքն Տեր Հիսուս Քրիստոսից, դա նրան ուժ տվող շնորհքն է, ոչ ամբողջ ուժը, այլ ուժի շնորհքի չափ։ Եվ Աստված նրան նշանակեց ծառայության։ Նա ասում է, և նա ինձ տվեց առաքյալի ծառայություն։ Այսինքն Պողոս առաքյալը կոնկրետ ինչ-որ ծառայող էր, ոչ ամենը։
Եվ այդ ծառայության համար նա ստացավ շնորհքի չափ։ Ես օրինակ բերեցի։ Եթե ես գնում եմ խոհանոց, ինձ տալիս են այդտեղի գործիքները։ Գնամ շինարարություն անելու, կտան ուրիշ գործիքներ։ Ինձ տրամադրվում են գործիքներ իմ ծառայության համար։ Նույնն է նաև այն դեպքում, երբ դուք ծառայություն ստանաք Աստծուց, ձեզ կտրամադրվեն նաև գործիքներ այդ ծառայությունն իրականացնելու համար։ Այդ իսկ պատճառով էլ դուք պետք է սկսեք գործածել այդ գործիքները։ Այդ գործիքները տրվում են խոհանոց մտնելուց առաջ, թե հետո։ Ես հավատում եմ, որ երբ Աստված տալիս է հայտնություն ծառայության համար, նա իհարկե ցանկանում է, որ մենք նաև սովորենք, թե ինչ գործիքներ են պետք։ Մինչև խոհանոց մտնելը ես ուսումնասիրեցի խոհարարությունը, գործիքները, ինչպես կտրել, ծեծել, ինչպես պատրաստել եւ այլն, այսինքն ես ունեի տեսություն։ Դու ուսումնասիրում ես, դա ուսուցանող շնորհքն է։ Իսկ հետո երբ գնում ես պրակտիկայի, այսինքն աշխատանքի, դու արդեն սկսում ես գործածել այն ամենն, ինչ սովորել ես։ Լավ, Աստվածաշնչում ասվում է, նրալիությունից մենք ամենքս առանք շնորհք շնորհքի տեղ, իսկ բնագրում ասվում է, շնորհք շնորհքի ետևից։ Այո, դա շատ հետաքրքիր տեղ է, որտեղ խոսվում է Տեր Հիսուս Քրիստոսի մասին, ումից եկել է շնորհքը։ Դրանից առաջ Հովանես ավետարանում ասվում է, Մովսեսից մենք ստացանք օրենքը, Մովսեսը բերեց օրենքը, պատվիրանները և վճիռները, իսկ Հիսուսից ստացանք շնորհքը։ Եվ այստեղ ասվում է, որ ընդունում ենք շնորհք շնորհքի վրա։ Կամ էլ, ինչպես գրված է բնօրինակներում կամ ավելի լայն թարգմանություններում, դա շնորհքն է, որ գալիս է շնորհքի ետևից, այսինքն ամբողջ շնորհքը գնում է նրան։ Սկզբում գնում է փրկարար շնորհքը, հետո դրան հետևում է ուսուցանող շնորհքը, որը սովորեցնում է սուրբ ապրել, մեղք չգործել, հետո գալիս է ծառայության, զորության, պարգևների շնորհքը եւ այլն։ Շնորհքի վրա գալիս է շնորհքի մյուս բաժինը, հետո հաջորդը։ Այսինքն, թանկագիններս, այնինչ ստանում ենք Աստծուց, դա կարծես շնորհքի մյուս պարգևն է, հետո հաջորդը։ Դա լինի իմաստություն, հասկացողություն, հայտնություն, ապաքինում, ինչ-որ ընդունակություն, ծառայության պարգևներ, այդ ամենը կոչվում է շնորհք շնորհքի վրա կամ շնորհք շնորհքի ետևից։ Ենթադրենք, ես ուզում եմ ինչ-որ բան գրել։ Ես դա ինքս եմ անում։ Դու բանաստեղծ ես, թե գրող։ Ոչ, ուղղակի ձեռքումս գրիչ ունեմ։ Ես դա ինքս կանեմ, թե շնորհքով։ Պողոսն ասում է, ես այն եմ, ինչ կամ, բայց դա ինձանից չէ, այլ Աստծո շնորհքն է։ Դիտեք առաջին հաղորդումը, որի ընթացքում մենք խոսում էինք Մերսեդեսի մասին, ենթադրենք, քեզ նվիրել են Մերսեդես կամ գրիչ։ Նվիրել են։ Այն կարող է սպահել քո ձեռքում կամ դնել սեղանին, կամ էլ Մերսեդեսը կարող է ավտոտնակում կանգնած լինել եւ չօգտագործես այն։ Նույնն է նաեւ շնորհքի պարագայում։ Երբ մեզ գալիս է ինչ-որ շնորհք կամ նվեր, մեր հասանելիք մասն արդեն այն զարգացնելն է, օգտվել նրանից, օգտագործել այն, որպեսզի այն բացվի եւ որ մարդիկ տեսնեն, թե ինչ է բերում այդ շնորհքը։ Кто несёт это благодать? Хорошо. Лав, ենթադրենք ես վերապրել եմ փրկություն։ Եվ եթե ես լռեմ, ով կփրկվի, ով կիմանա։ Կասեն Լյոնյան կարծես թե փոխվել է, մեզ հետ էլ չի հարբում, չի գալիս պարելու, էլ մեր խմբում չի, ինչ է պատահել նրան։ Իսկ ես ուղղակի լռում եմ։ Այսինքն ես թաքցրեցի շնորհքը։ Ստացա, բայց չեմ օգտագործում այն։ Իսկ երբ սկսում եմ վկայել, որ Աստված ինձ նվիրել է փրկություն, Հիսուսն ինձ արդարացրել է, գիտեք, ես մեղավոր էի, բայց նրա արյունն ինձ մաքրել է, ես հիմա նոր մարդ եմ, ես սկսում եմ բացել, օգտվել նրանից, եւ այդ շնորհքը իմ միջոցով կտրվի, կփոխանցվի նաեւ մյուս մարդկանց, ովքեր կարող են Աստծուց ստանալ այդ նվերը, փրկությունը։ Նույնը կարող է լինել նաև բժշկության, ազատագրման, իմաստության պարգևների հետ։ Այսինքն մենք ինչ վկայություն որ տանք, հասցնենք մարդկանց, այդտեղ էլ պարգևը կփոխանցվի։ Մերիր Բագրատ, Հովիվ Լեոնիդը շոշափեց բժշկության թեման։ Ես կցանկանայի կարդալ 2-րդ Պետրոսի առաջին գլխից մի հատված, որտեղ ասվում է. «Ինչպես որ նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ այն ամենը, որ կյանքի եւ աստվածապաշտության համար պետք է նրա գիտությամբ»։ Որ մեզ կանչեց փառքով եւ առաքինությունով։ Այնինչ կապված էր առաքինության հետ, մենք արդեն քննարկել ենք, թե ինչի համար է գործում շնորհքը, որ մենք մեղք չգործենք եւ ապրենք սուրբ։
Ես կցանկանայի քննարկել երկրորդ հարցը կյանքի համար եւ այն ուղղել ձեզ, Հովիվ Լեոնիդ։ Մինչ այսօր ոչ բոլոր քրիստոնյաներն են ապրում հաղթանակած կյանքով։ Այսինքն շատերը բժշկության կարիք ունեն, շատերն ունեն ֆինանսական խնդիրներ։ Այստեղ Աստծո խոսքն ասում է, որ մենք արդեն ամեն բան ստացել ենք կյանքի եւ առաքինության համար։ Ինչ եք դուք առաջարկում։ Ինչպես կարող է գործել այդ շնորհքը, որպեսզի մարդիկ կարողանան ապրել հաղթանակած։ Արսեն, ես կցանկանայի քեզ եւս մեկ անգամ հիշեցնել, թե ինչ է շնորհքը։ Շնորհքը դա բարի, լավ նվեր է Աստծուց։ Փրկությունն ինչ է? Նվեր է։ Այո, նվեր է։ Եթե Աստված բժշկում է ինչ-որ մեկին, դա նվեր է։ Այո, նվեր է։ Եթե Աստված ի վերուստ իմաստություն է տալիս, դա նվեր է։ Իհարկե։ Ենթադրենք, Աստված մարդուն օգնել է գերբնական ձևով աշխատանք ունենալ, դա նվեր է Աստծուց։ Այո, նվեր է Աստծուց։ Ենթադրենք, հանկարծ բացվել է ինչ-որ մի պահոց և այնտեղ ժառանգություն է, կամ գումարներ, կամ ինչ-որ մեկը նվիրել է ինչ-որ նվեր, դա նույնպես նվեր է Աստծուց։ Это тоже также подарок от Бога. Конечно. Իհարկե։ Այդ իսկ պատճառով էլ շնորհքը դա Աստծուց տրված բոլոր պարգևներն են։ Այսինքն այն ամենն, ինչ գալիս է մարդուն, ցանկացած բան, ինչն ստանում է, դա լինի ապահովություն, իմաստություն, սուրբ կյանք, ծառայության պարգևներ, ինչպես նաև փրկություն, բժշկություն։ Այն ամենն, ինչ Աստծուց է, ինչին մենք չենք արժանացել, դա շնորհքն է։ Անդրադառնամ այն թեմային, որը շոշափեց Արսենը, որը շնորհքը ցանկանում է մեզ սովորեցնել աշխատել, հավատալ Աստվածային տնտեսական իրավիճակին, նույնիսկ եթե մենք ապրում ենք վատ երկրում, որտեղ չկա լավ տնտեսական վիճակ, բայց մենք պետք է հավատանք Աստվածաշնչյան տնտեսական իրավիճակին։ Մենք պետք է լինենք օրինակ, մենք ոչ թե պոչ, այլ գլուխ ենք, մենք պետք է հավատանք, թե ով ենք Քրիստոսում, պետք է ճիշտ աշխատենք, ջանք թափենք եւ օրինակ լինենք բոլորի համար, եւ հավատանք, որ Աստված կօգնի մեզ, միգուցե ոչ մի անգամից, մեկ օրում կամ մեկ ամսում, բայց կանցնի մեկ տարի, երկու եւ մենք կտեսնենք, որ Աստված մեզ բարձրացրել է, որովհետեւ մեր մեջ կա շնորհքի ուժը, որը մեզ բարձրացնում է, դարձնում է լույս այս աշխարհում, տալիս է մեզ ճիշտ բարգավաճում։ Ես չեմ խոսում բարգավաճման, հետապնդման, արծաթասիրության, բարգավաճման մասին, աղավաղված ուսմունքի մասին։ Ես խոսում եմ Աստվածայինի մասին, որը շնորհքը մեզ բարձրացնում եւ օրհնում է այնտեղ, որտեղ մենք գտնվում ենք։ Օրինակ վերցնենք կոմունիստական ժամանակաշրջանը։ Կային հավատացյալներ, ովքեր հալածված էին։ Իմ հայրը արտադրության ոլորտում բարձր պաշտոն չէր կարող զբաղեցնել, որովհետև կոմունիստ չէր, այլ հավատացյալ։ Աշխատանքի վայրում նրան կոչում էին աղանդավոր, մկրտական, այսինքն սահմանափակ հնարավորություն կար ուսման, աշխատանքի եւ արտադրության մեջ։ Եվ քանի որ իմ հայրն ազնիվ մարդ էր, ինչ պաշտոնի, որ կարող էին նրան նշանակել որպես քրիստոնյա, նշանակում էին ամենաբարձր պաշտոններին։ Նա աշխատում էր ավտոպարկում, բայց ոչ թե ավտոպարկի տնօրեն, այլ մեքենաների ինչ-որ խմբի ղեկավար, որոնք նրա ենթակայության տակ էին, դրանից բարձր պաշտոն նա չէր կարող ունենալ։ Ինչու, որովհետև նա ազնիվ էր, աշխատանքի էր գնում, սթափ վիճակում չէր ուշանում, չէր գողանում։ Երբ մենք ճիշտ ենք ապրում, ինչի մասին որ գրում էր Պետրոսը, ապա մենք կստանանք գովեստի խոսքեր նույնիսկ այս աշխարից, որովհետև նրանք կտեսնեն, որ մենք ուրիշ ենք։ Այո, ինչ որ մեկը կնախանձի, կբամբասի մեզանից, ինչ որ մեկը կքննադատի, բայց ղեկավարությունը դուր է գալիս, որ կան ազնիվ, պարկեշտ մարդիկ, եւ նրանք այդ մարդկանց կտան ինչ որ արտոնություններ եւ դրամական պարգևներ, եւ այստեղից էլ կսկսի ավելի ապահոված կյանքը։ Դա նույնպես շնորհք է, այսինքն շնորհքը մեզ սովորեցնում է ճիշտ մաքուր ապրել, ջանք թափել, ծույլ չլինել, հիմար չլինել, լինել իմաստուն, կրթվել, ուսումնասիրել։ Այդ իսկ պատճառով էլ ասում եմ իմ թանկագիններ, ձեզանից յուրաքանչյուրը ծառայության համար ունի շնորհքի չափ։ Միգուցե Աստված ցանկանում է, որ դուք լինեք բիզնեսմեն, բժիշկ, միգուցե օդաչու, քարոզիչ, հովիվ, ուսուցիչ կամ պրոֆեսոր, կարևոր չէ։ Երբ դուք դրա մասին իմանաք, կստանաք շնորհքի չափը, այսինքն ուժը, որը ձեզ սովորեցնում է ջանք թափել, ոչ միայն ձեր ընդունակություններով, այլ Աստծուց գերբնականը ստանալով՝ իմաստություն, գիտելիքներ, ընդունակություններ, հայտնություններ, ուժ եւ դա իհարկե ձեզ կբարձրացնի եւ աշխատանքի, եւ կրթության, եւ ծառայության, եւ ձեր անձնական կյանքում։ Առաջին Կորինթացից գլխում Պողոսն ասում է, որ նրա շնորհքն իմ մեջ զուր չէր։ Հովիվ Լեոնիդ, Արսեն, ես հարց ունեմ։ Կարծում եմ, այստեղ երկու վտանգ կա։ Առաջինը, որ ես ծառայում եմ Աստծուն առանց Աստծու, կա նման վտանգ։ Եվ երկրորդը,
Եթե ես փորձում եմ Աստծուց ինչ-որ բան վաստակել։ Այս դեպքում շնորհքն իմ մեջ զուր է, թե ամեն դեպքում Պողոսն ուրիշ բաներ ուզում ասել։ Իհարկե, այս գլխում, առաջին Կորինթացից 15-րդ գլխում նա պաշտպանում է իր առաքյալ լինելը եւ նա ասում է, որ կանչված է առաքյալ լինելու, որովհետեւ եթե կարդանք ամբողջ գլուխը, նա սկզբում ասում է, որ Աստված երևաց Կեփասին, մնացածին հետո երևաց ինձ փոքրագույնիս եւ նա ինձ դարձրեց առաքյալ, չնայած որ ես արժանի չեմ առաքյալ կոչվել, որովհետեւ երբ անհավատ էի, հալածում էի եկեղեցուն, բայց հիմա նա ինձ տվեց այդ շնորհքը՝ լինել այդ ծառայողը։ Եվ ասում է, ես ջանում եմ, որ կյանքս իզուր չապրեմ, իզուր չանցնի իմ ծառայությունը։ Այսինքն, այո, այստեղ կա վտանգ, ես կարող եմ իմ ուժերով անել ծառայությունը։ Բայց միևնույն է, իմ ուժերը սահմանափակ են, դա մեկ, և իհարկե դրանք ինձ չեն պաշտպանի։ Դա նույնն է, երբ Աստված հայտնության երկրորդ գլխում Եփեսոսի եկեղեցուն ասում է. «Դուք աշխատում եք, բայց ես դա չեմ գնահատում»։ Այսինքն նրանք ջանք էին գործադրում, ինչ որ բաներ էին անում, բայց դա չէր գնահատվում։ Նրանց պարգև չէր տալիս։ Նա ասում է, «Վերադարձիր առաջին սիրուդ, ինձ հետ փոխհարաբերություններին և այստեղից սկսի անել այն գործերը, որոնք ես եմ ցանկանում, որ անես և շնորհքը քեզ կոգնի»։ Հիշում եք, թե ինչպես էր Պողոս առաքյալը բողոքում և ասում մարմնից համար խայտ տրվեց ինձ սատանայի հրեշտակ, որ ինձ բռունցքով ծեցի, որ չգոռոզանամ։ Սրա համար 3 անգամ աղաչեցի Տիրոջը, որ նա հեռացնի ինձնից, իսկ Աստված ինչ ասաց. «Բավական է քեզ իմ շնորհքը, այսինքն օգտագործիր այն ուժը, այն պարգևը, որը ես քեզ տվել եմ. Օգտագործիր այն պարգևները, այսինքն այն ընդունակությունները, որոնք ես քեզ տվել եմ, որպեսզի անես այն ծառայությունը եւ չտրտընջաս, լացես եւ բողոքես, որ քեզ համար դժվար է լինել այդ ծառայության մեջ, որպեսզի դու հաղթող լինես եւ շնորհքը զուր տրված չլինի»։ Այսինքն, երբ մեզ տրված է շնորհքը, Մերսեդեսի կամ Գրիչի օրինակը բերենք, դու կարող ես այն չօգտագործել կամ Մերսեդեսը կարող է ավտոտնակում լինել, բայց դու կարող ես օգտագործել։ Եվ եթե դու ավելի ու ավելի սկսես օգտագործել, ապա ավելի ու ավելի պտուղ կբերես աստծո թագավորության մեջ։ Պողոս առաքյալն ասում է, շնորհքը զուր տեղը չէր տրված, ես այն օգտագործեցի։ Ես այն գործածեցի իմ ծառայության մեջ, ես օգտագործեցի պարգևները, ես օգտագործեցի իմ ծառայությունը, ես շարժվում էի Աստծուն հնազանդ էի, այդ պատճառով էլ ինձ համար պատրաստվում է պսակ, որովհետև ես իմ հավատքը մինչև վերջ պահեցի։ Ես կարծում եմ, որ բանալի բառը հնազանդ էի Աստծուն խոսքն է։ Բագրատ, քո հարցին կա նաև հետևյալ պատասխանը։ Ինչ ենք մենք անում։ Մենք ծառայում ենք Աստծուն, թե ծառայում ենք առանց Աստծո, մտածելով, որ ծառայում ենք նրան։ Այսինքն, բանալի բառը այն էր, որն ասաց Հովիվ Լեոնիդը. հնազանդ էր Աստծուն։ Մեկ այլ մասում խոսքն ասում է. «Վայ ապստամբ որդկանցը, որ գնում են իջնում Եգիպտոս և իմ բերանը չեն հարցնում»։ Այստեղ շատ կարևոր պահ կա։ Արդյոք մենք Աստծուն հարցնում ենք, թե ինչ է նա ուզում, որ մենք անենք տվյալ փուլում, որ գտնվենք Տիրոջ կամքի մեջ։ Ես կցանկանայի ևս մեկ սուրբ գրային տեղ կարդալ։ Ես հասկանում եմ, որ մենք այդքան էլ շատ ժամանակ չունենք, այդ շատ արագ է թռչում։ Գիտեք ինչ է ասում Պողոս առաքյալը առաջին Տիմոթեոս առաջին գլխում, բայց էլ ավելի շատ եղավ մեր Տիրոջ շնորհքը հավատքով և սիրով, որ Քրիստոս Հիսուսումն է։ Նա կարող էր փակել այդ շնորհքը, և մարդկանց չէր բացվի հավատքը, չէր բացվի սերը, բայց նա ասում է, իմ ծառայության մեջ բացվեց շնորհքը։ Ինչու՞մ։ Ես մարդկանց տանում էի հավատքը, տանում էի փրկությունը։ Թանկագին իմ ընկեր, եթե դու դեռ չունես ոչ մի ծառայություն, տես թե ինչ է ասում Պողոս առաքյալը. «Ես հավատարիմ էի եւ այստեղից Աստված ինձ նշանակեց ծառայության եւ տվեց ինձ ուժ դա իրականացնելու»։ Մնա հավատարիմ, սիրիր Աստծուն, ապրիր մաքուր եւ սուրբ, հետեւիր խղճիր, պահիր հավատարմությունդ եւ փնտրիր քո կոչումը։ Գնա Տիրոջ մոտ եւ ասա, «Տեր, որն է իմ կոչումը»։ Եվ երբ նա բացի քեզ համար սկսի ուսումնասիրել այդ կոչումը եւ այդտեղից քեզ կգա շնորհքի ուժն ու չափը, որ դու իրականացնես շատ պատուգներ բերես, փառավորես Տիրոջը եւ հատուցում ունենաս»։ Փառք Տիրոջը իր շնորհքի համար։ Աստվածաշունչը շնորհք ստանալու հրահանգ է։ Ամեն։ Ամեն։ Երեք հաղորդումների ընթացքում փորձում էինք ձեզ օգնել հասկանալ, ուսումնասիրել շնորհք հասկացությունը մի քիչ տարբեր տեսանկյուններից։ Հուսով եմ, որ դուք ստացաք ինչ-որ բան։ Ես ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել ձեզ, Հովիվ Լեոնիդ։ Շատ շնորհակալություն, Արսեն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, օրհնություններ։ Եկեք հենց այստեղ էլ ավարտենք։ Ձեզ մաղթում եմ Աստծո օրհնությունները եւ Աստծո շնորհքը։ Ամենայն բարիք։ Ստեսություն։
Այս հաղորդումը պատրաստվում է 7x70 հեռուստաընկերության գործընկերների շնորհիվ։ Ձեր ֆինանսական օգնության և աղոթքների շնորհիվ մենք հնարավորություն կունենանք շարունակել մեր ծրագիրը։ Եթե այս հաղորդաշարը կպավ ձեր սրտին, ապա կարող եք դառնալ մեր գործընկերը և մենք միասին ի կատար կացնենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատգամը։